Բարի առավոտ, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 76-րդ նստաշրջանի աշխատանքներին մասնակցելու նպատակով Միացյալ Նահանգներում գտնվող արտաքին գործերի նախարար Ազատ Միրզոյանը Նյու Յորքում հանդիպում է ունենալու նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ։ Հայաստանի քաղաքական վերլուծական շրջանակում չեն կարծում, որ հանդիպմանը վճռորոշ բովանդակություն կքննարկվի։ Նյու Յորքում է նաև Ադրբեջանի արտգործնախարարը, նկատենք սակայն, որ պաշտոնական տեղեկատվության մեջ չի նշվում, արդյոք Ջեյհուն Բայրամովը նույնպես հանդիպելու է Մինսկի խմբի համանախագահների հետ։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը աշխատանքային այցով Նյու Յորքում է, նա մասնակցելու է միավորված ազգերի կազմակերպության գլխավոր ասամբլեայի 76-րդ նստաշրջանի աշխատանքներին։ Այս մասին երեկ տեղեկացրել է արտգործնախարարությունը, նշելով, որ Միրզոյանը երկկողմ հանդիպումներ է ունենալու գործընկերների հետ, առանց մանրամասնելու թե կոնկրետ ում։ ԱԳՆ հայտարարությունը նշում է նաև, որ Արարատ Միրզոյանը Նյու Յորքում հանդիպում է ունենալու ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ։ Սա նախարարի պաշտոնում Միրզոյանի առաջին հանդիպումը կլինի Մինսկի խմբի համանախագահների հետ։ Մինչ այդ ավելի վաղ Արարատ Միրզոյանը Երևանում միայն առանձին հանդիպումներ է ունեցել ԵԱՀԿ Մինսկի խմբի ռուսաստանցի և ֆրանսիացի համանախագահների հետ։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանը կարծում է, այս հանդիպումը աշխատանքային բնույթի է և դժվար թե վճռորոշ բովանդակություն կննարկվի։ Չեմ պատկերացնում, որ որոշումներ կամ նախավորոշումային իրավիճակներ են սպասվում, կարծում եմ աշխատանքային հանդիպում է, պետք է նաև նկատի ունենալ, որ արտգործնախարար Միրզոյանը արդեն հանդիպել է ռուսաստանցի նոր համանախագահին և ֆրանսիացի համանախագահին Երևանում, նրանք առանձին-առանձին եկել էին և հիմա փաստորեն տեղի է ունենում հանդիպում երեք համանախագահների հետ միասին և այդ իմաստով առաջին անգամ ամերիկացի համանախագահի հետ շփումը կլինի։ Կարծում եմ, օրակարգը վերաբերելու է ակամարտության, կարգավորման, խաղաղ գործընթացը վերականգնելու վերաբերյալ և այստեղ իհարկե Երևանը սահմանում է իր առաջնահերթ օրակարգային հարցերը, Արցախի կարգավիճակի հետ, և կարծում եմ այս տրամաբանության շրջանակում կլինի քննարկումը։ Այստեղ հատկանշական է մի բան, որ մի քանի ամիս առաջ Մինսկի խմբի երեք համանախագահները տարածեցին համատեղ հայտարարություն, սա հաջորդել էր Գեղարքունիքում հայտնի մարտական գործողություններին այդ լարվածության օրերին, որտեղ կոչ էին անում կողմերին յուրաքանչյուրը իր առաջնահերթության և իր օրակարգի շրջանակում գալ, նստել սեղանի շուրջ և խոսել, և կարծում եմ այս տրամաբանությունը առաջ մղելու փորձ կանեն համանախագահները։ Ավելի վաղ սեպտեմբերի 20-ին Նյու Յորք է մեկնել նաև Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը։ Ադրբեջանի արտգործնախարարության տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ Բայրամովը բացի նիստերին մասնակցելուց երկկողմ հանդիպումներ է ունենալու տարբեր պաշտոնյաների հետ, բայց ոչ մի խոսք չկա ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների մասին։ Հակոբ Բադալյանը սակայն կարծում է, որ դա չի բացառում Բայրամովի հնարավոր հանդիպումը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ։ Ադրբեջանցիները իհարկե հնարավորինս քիչ են շահագրգռված ազդարարել, նախապես ազդարարել այսպիսի հանդիպումները, քանի որ Ադրբեջանը դրսևորում է հետևյալ մոտեցումը, որ հակամարտությունը լուծված է և ինքը որևէ գործընթացի կարիք չունի, բայց կարծում եմ ի վերջո Բաքուն էլ գալու է Մինսկի խմբի ձևաչափի շուրջ աշխատանքի դաշտ և խնդիրը այստեղ ժամանակն է ու բովանդակությունը, թե ինչպիսի բովանդակության շրջանակում դա տեղի կունենա։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 76-րդ նստաշրջանին այս տարի ևս, ինչպես և նախորդ տարի, վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռավար ձևաչափով կմասնակցի։ Նիստը, որի ընթացքում վարչապետ Փաշինյանը տեսաուղերձով հանդես կգա, տեղի կունենա սեպտեմբերի 24-ին, հայտնեց վարչապետի մամուլի խոսնակ Մանե Գևորգյանը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարեն Տոնի Բլինքենը երեք ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի շրջանակներում Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլու հետ քննարկել է իրավիճակը Աֆղանստանում և Լեռնային Ղարաբաղում։ Այս մասին հայտարարել է պետ դեպարտամենտի բարձրաստիճան ներկայացուցիչը լրագրողների համար հատուկ ճեպազրույցում։ Իհարկե, նրանք քննարկեցին Աֆղանստանը, խոսեցին նաև Սիրիայի մասին, բացի այդ նրանք հայեմատաբար երկար զրույց ունեցան Կովկասի, Հայաստանի, Ադրբեջանի և Լեռնային Ղարաբաղի մասին, ասել է պետ քարտուղարության ներկայացուցիչը։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 76-րդ նստաշրջանը բացվեց սեպտեմբերի 14-ին Նյու Յորքում գտնվող կազմակերպության կենտրոնակայանում։ Քննարկումները կշարունակվեն մինչև սեպտեմբերի 27-ը։
44-օրյա պատերազմից հետո ակտիվացել են հայ-թուրքական հարաբերությունների հնարավոր զարգացման վերաբերյալ քննարկումները եւ վերլուծությունները։ Երկկողմանի փոխադարձ ազդակներ են ուղարկվում ամենաբարձր մակարդակով։ Հայաստանի առաջին նախագահ Լևոն Դրպետրոսյանի առաջնորդած հակում վստահեցնում են՝ միշտ են կողմ եղել թշնամիների հետ հաղորդակցությանը։ Իսկ ինչ գինտակ կունենա Հայաստանի համար, եթե Թուրքիան խոսի նախապայմանների լեզվով։ Ազատության աղավարում Կարլեն Ասլանյանը Արամ Մանուկյանի հետ այս թեմայի շուրջ է նաև զրուցել։ Ձեզ գոհացնում է հայ-թուրքական հնավոր հաշտեցման առնվազն մեկնարկի մասին ինչ-որ բան։ Կարծես թե սկիզբ թողեցի, հայկական կոնգրեսը մշտապես կողմ է եղել անգամ ճշնամիների հետ կոնտակտ ունենալու։ Անգամ 93 թվականին ամենածանր, ամենածանր ձմեռներ, ամենածանր զոհերն ունենք Թուրքիայի հետ, մեր իշխանությունները ունեին կոնտակտներ, Ադրբեջանի հետ անգամ ունեին կոնտակտներ, դա ճիշտ է, ուրիշ կերպ դա չի կարող, դու գերիների փոխանակություն ունես, ճանապարհներ բացելու խնդիրներ ունես, եւ դրա արդյունքում էր, որ արաբական վառելիքը Թուրքիայով մտավ Հայաստան, ամերիկյան հաց Թուրքիայով մտավ Հայաստան եւ թուրքերը չեզոք մնացին։ Դե դրա պատասխանը այն է, որ Էրդողանի Թուրքիան սպանում է հայերին, ինչպես խոսեն։ Իսկ ով փորձեց այս թուրքերի հետ այն գլխից սկզբից մտնել կոնտակտի մեջ, որպեսզի այդ վնասները նվազագույն լինեն։ Չէ՞ որ հենց այդ առաջին պատերազմի ժամանակ Ժիրայլի Պայցյանի պատմական այցելությունը Պակիստան արգելակեց 1500 մուջահիդների գալը Ղարաբաղ։ Դա ամենն չի նշանակում, որ դու կոնտակտ քոչնամու հետ չես ունենալու։ Արամ Մանուկյան 19 թվականին Խալիլբեյի հետ դիմավորեց, տարավ իր տանը քնեց, մորթում էին, չէ՞, թուրքերը, բայց խնդիր լուծեց այն ժամանակ, էլ հացի խնդիր լուծվեց, ճանապարհի խնդիր լուծվեց։ Իսկ ինչ որ կարմիր գիծ որ Երևանի հետ կոնտակտի համար պիտի դնի, դու գիտեք Թուրքիան կարող է նախապայմաններ առաջ քաշել։ Իսկ դու զրուցել պետք է ունենաս, զրույց պետք է ունենաս, ինքդ տեսնես ինչ առաջարկում դու, ինչ ես առաջարկում, մի համաձայնվի, ով ասում որ ինչ որ առաջարկում են համաձայնվում ես։ Բայց հարևանի թե դեթ կռիվ ունես, եթե ընկերուչ թե անգամ վեճի մեջ ես, կնոջ թե անգամ վեճի մեջ ես, կոնտակտը բարիշելու, լուծում գտնելու համար դա պետական պարտականություն է, դա պետական պատասխանատվություն է։ Դու ոնց կարող ես մերժել բոլորին, 4 կողմդ մերժել, մեկուսանալու այդ քո մեկուսացված վիճակում խեղդվել։ Ես ամենևին չեմ ասում, որ դու չպետք է զինվես, որ դու չպետք է ուժեղանաս, որ դու դիվանագիտություն միջազգային բոլոր կառույցներում Ադրբեջանի դեմ չպետք է օգտագործես, գերիներին հետ բերելու համար ամեն ինչ պետք է անես, իմ ասածը ամենևին դրան չի վերաբերում։ Կոնտակտը ճանապարհ բացելու, գերի փոխանակելու, ականապատված դաշտերը մաքրազերծել եւ միջազգային եւ վերջին հաշվում բանակցությունները երբևէ մենք մերժելու ենք։ Թշնամու է, ցանկացած թշնամու է, պետք է նստես բանակցությունների, ուժեղես, ավելի լավ թույլ ես, քիչ պահանջ կունենաս, բայց չխոսել, չընդունել հակառակորդի հետ, կրկնում եմ, անգամ հակառակորդի ճշնամուտ հետ կոնտակտը, դա քաղաքագիտական չէ, դա տղայականով կարող է։ Նիկոլ Փաշինյանի եւ Ռեջեփ Թայեփ Էրդողանի հնարավոր հանդիպման թեման ակտիվ քննարկումների առարկա է նաեւ Հարևան Վրաստանում։ Բանայինը, որ Թուրքիայի նախագահը իր ելույթում ասել էր, թե Հայաստանի առաջնորդը հենց Վրաստանի միջնորդությամբ է հանդիպման առաջարկել։ Թբիլիսիում ոչ պաշտոնական վերլուծական շրջանակներում արդեն իսկ խոսվում է, որ Վրաստանի որպես միջնորդի դերակատարությունը կարող է շատ օգտակար լինել ողջ տարածաշրջանի համար։ Արդյոք Վրաստանը կարող է միջնորդի դեր ստանձնել Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ։ Վրաց փորձագետներն այս հեռանկարն ակտիվորեն քննարկում են Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայեփ Էրդողանի կիրակնօրյա հայտարարություններից հետո։ Թուրքիայի նախագահը, հիշեցնեմ, Նյու Յորք ուղևորվելուց առաջ հայտարարել էր, որ Նիկոլ Փաշինյանն իրեն Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի միջոցով հանդիպման առաջարկ է արել։ Վրաց փորձագետների կարծիքով նման նախաձեռնության հայտ գալն ինքնին դրական երևույթ է, այլ հարցը, որ Վրաստանում պետք է հասկանան հայ-թուրքական երկխոսությունը մեկնարկի դեպքում Թբիլիսին առավելապես խորհրդանշական դերակատարություն է ունենալու։ Если Грузия предоставит площадку для переговоров, это будет символично и просто красиво. Եթե Վրաստանը բանակցությունների համար հարթակ տրամադրի, դա խորհրդանշական եւ պարզապես գեղեցիկ կլինի, նշում է Թբիլիսի վերլուծաբան Գելավասածեն, հատուկ ընդգծելով, սակայն որ հարավային Կովկասում առկա խնդիրները, այդ թվում հայ-թուրքական հակասություններ նարագորեն հաղթահարել հնարավոր չէ։ Без комплексного подхода, без того, чтобы решить все вопросы в регионе, невозможно решить. Նրանց արկա բոլոր հարցերի լուծումը գտնելու հնարավոր չէ հասնել արկա խնդիրներից եւ ոչ մեկի լուծմանը, բայց դա կարելի անել քայլ առ քայլ, աստիճանաբար, պարզապես պետք է սկսել դա, նշում էր Վասաձեն։
Это можно делать постепенно. И главное, нужно начать. Թբիլիսի վերլուծաբաններից եւս մեկի ռազմավարական հետազոտությունների վրացական կենտրոնի աշխարհքաղաքական հետազոտությունների ծրագրի համակարգող պաշտոնաթող դիվանագետ Վալերի Չեչելաշվիլիի կարծիքով էլ Վրաստանի որպես միջնորդի դերակատարությունը կարող է շատ օգտակար լինել ողջ տարածաշրջանի համար։ Չեչելաշվիլիի կարծիքով, սակայն, պաշտոնական Թբիլիսին պետք է շեշտը դնի Երևանի եւ Բաքվի հարաբերությունների կարգավորման նուղված գործողությունների վրա։ Последовательная, ежедневная, принципиальная работа. Դա մեր ուժեղ կողմն է, հետևողական ամենօրյա սկզբունքային դիվանագիտական աշխատանքը թե Երևանի եւ թե Բաքվի հետ։ Դա է մեր ձեռքի տակ եղած ռեսուրսը եւ այն ի ցույց դրվեց, երբ տեղի ունեցավ ականապատման քարտեզների փոխանակումը ռազմագերիների հետ։ Իդեպ դրանից հետո բոլորն էլ գոհ էին միակ ուժը, որ նիսկույն խանդեց, Մոսկվան էր, նշում էր Չեչելաշվիլին Ազատություն ռադիոկայանի վրացական ծառայության հետ զրույցում։ Единственное, кто сильно заревновал сразу к этой ситуации, это была Москва. Կելավասաձեի համոզմամբ էլ Նիկոլ Փաշինյանի եւ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հանդիպման թեման կշարունակի ակտիվ քննարկումների առարկա մնալ, բայց արդեն ոչ թե Թբիլիսիում, այլ ավելի մեծ մայրաքաղաքներում։ Վասաձեն հիշեցնում է, որ մինչեւ այս ամսվա ավարտը Թուրքիայի նախագահը մեկնելու է Մոսկվա, որտեղ էլ ըստ փորձագետի այլ հարցերի հետ մեկտեղ երկու երկրների ղեկավարները կանդրադառնան նաեւ Նիկոլ Փաշինյանի Վրաստանի վարչապետի միջոցով Անկարա ուղարկված առաջարկությանը։ Այժմ համար այսքան ենք նախատեսել, հաջորդ թողարկումը արդեն 12:00-ին։